Pastorin du arant şori es ha? Benim ama yeter ki ben tez kedi içerim anem. Vodki. Ձեր գործիներ եք։ Դեր կես կոյկեք քեք դուրս անել։ Այսօր տոնոր է։ Սայլան ջան, վարուժնաս է, կուրբան քեզի, չարա տոնեմ, կերով մեզի, առավոտից ասումա, այս պոլերը ժավելով լվացեք, այդ մահճակալի կատները լվացեք, ես շատ իմանամի զհարում մարար, այդ այդ չարա տոնեմ, Սայլան ջան, սուրբ Սայլան ջան, դրան տարստիս պրգի մեզի, չարա տոնեմ, կերով մեզի տոնջումա, հա։ Մալադից վարուժ, արա այդ ինչ տղա այդ տղին։ Բայց ես քեզ շատ էի սիրում, այ Մարի ջան։ Ինչի դու տենց բան արեցիր։ Ես քեզ գիտես ոնց կպահի։ Ես չգիտեմ քեզ ոնց եմ մոռանալու։ Ոնց մոռանամ։ Կարինե ջան, մենակ շուտ բեր, հաշոր երես։ Լավ, սպասում եմ։ Շորենուր տերիր ծը։ Կապցրկում եմ դրել Մելո ջան։ Այ ծը։ Սուսիկը մի տանեցիկին ինչ շուխուր մետր է։ Մելո ջան, լուրջ եմ ասում, ապեր դու վերջն ես։ Քո նման չի կապել։ 100-ից մինաս ծալած ունես։ 100 անգամ ծալած ունես մինաս։ Մելո ջան, մենք նենց ենք անելու, ապեր որ այդ մինասը ընդհանրապես այդ երկրորդ վաշտը չկարնա շնչի, հա։ Ուֆ, դուք Այ ջանաս, դուք կենե գարա, դուք դես իշ կրակածինն եք։ Դե քո հետ էլի Մելո ջան։ Օրինակ, ինչքան լավ եղավ այդ փակաղակի պահը։ Տեսա՞ր ինչքան լավ ստացվեց։ Ինչը լավ ստացվեց, համը։ Ուզում էի ասեի, ինչ լավ ստացվեց, որ այդ փակաղակը կորավ։ Այնքան լավ էր, իրանց վրա ահագին խոսակցություն բան եկավ։ Համո։ Փակաղակը գտել են։ Սալը, սալը, տեսնի ինչ պիտի սեիր, դու բան գուզեիր սեիր, կիսատ մնա։ Այդ պետք է ասեի Մելո ջան։ Ահա, դենց էլ ուզում էիր ասեիր։ Բագաղակը դու կեք տարի արա։ Մելո ջան, ապեր մի հատ լսի քո նազիրի խոսքերը։ Մելո ջան, որ դու ասել էիր, ուշադիր եղեք, մինասը հենց սխալ քայլ կանի, կգաք ինձի կասեք։ Մենք էլ ոնց որ ուզում էինք մեր կողմից, Մելո ջան, մեր վարդություն արա ծնենք էլի իրանց։ Ու քո գործն էինք առաջտանում, Մելո ջան, դրա համար ապեր։ Սո Այդ տղա, երեք օր մենք 5 կիլոմետր ելանք վազինք ձեր երսից, հա այդ տղա։ Այդ օր շարքից դուս կելնիմ, ծո։ Այդ օր կսեմ փագաղակը ում մոտնենք, ի՞նչ են չեքան այդ տղա։ Մելո ջան, ապեր, դե որ ասենք, էլ իրենց վատություն առաջ չենք լինի, էլի ջիգեր ջան։ Ոչինչ, նորմալ է։ Նորմալ է, ձեզնից պիտի սպասվեր։ Ոչինչ, ախպեր, բրազնի գորով ձեր ցուրտն է կեղնի բրազնիշնի։ Նես անցակը։ Հավով այդ տղա։ Ես շատ գեղեցիկ լվացել եմ։ Շատ չես տրորել, չէ՞։ Չէ, ինչպես որ ասացիր, այդպես եմ արել։ Ես ինչը մացո։ Նախ իմ անունը մացո չէ, մնացական է, եւ հետո ես չեմ արել սա։ Ես շատ գեղեցիկ սիրում եմ։ Ինչ գեղեցիկ։ Չեր ուզում լվանայր այն մացիկ, ասցիր մի վատություն անեմ, հա։ Իմ անունը մացիկ չէ, եւ հետո ես չեմ արել սա։ Ոբշեմ լսի քեզ ինչ եմ ասում։ Այսօր գիշեր լվացած մաքուրի մահճակալին գցած են։ Ու աստված ոչանի մի հատ հողի կամ ինչ-որ մի բան ես իրա վրա տենա։ Էլ չեմ ասում հանգած լոջած լինի։
Լսա՞ր։ Բայց ինչի ես պետք է լվանամ, եթե ես չեմ արել։ Եվ վերջապես սա ինչ բան է։ Արա լավ է, արա։ Մենք իր համար այդքան բան անենք, իսկ ինքը տենց։ Ուրույս, ամեն ինչի ղեկավարը դու ես։ Ինչ ասեցիր այդ փակաղակը ես եմ պահել, ինչի՞ բերնիցը թռցրիր, հա։ Արա դե Գահակո ջան, արա ես մտածեցի, որ լավ կլինի, ուրախանա, այն էլ ապե։ Արա, արի դու այդ պատասխանատ պայլի, բաբշե մի խոսա, կլինի համու։ Արա լավ սաղեջ, արի գնանք քիտը օպերացիա անեմ համու։ Արա բայց չի ցավա Գագո։ Արա համու, արա ես արիստավոր մարդ եմ համու, արա ես ստանդարտ կուրնոս կտեր չեմ սարկում, ես յուվիլերնի գործեր եմ անում համու, յուվիլերնի։ Արա Գագո ջան, ախր դու ոնց պետք է օպերացիա անես, արա հագնվի կասը։ Շուշուտ նորը հագնվի։ Արմանին կասես ես զորամասից դուրս եմ եկել, հա։ Լևոն։ Լևոն, ինձ լսի մի գնում։ Եթե ես գնում եմ ես քարին, պատկերացրու անհրաժեշտությունը ինչքան մեծ է։ Լևոն, ես փորձանքի մեջ ես գցել ու մի գնա։ Ես չեմ ասում, որ հերթապահեմ իմ վրա խոսակցություն կգա եւ այլն։ Ուղղակի չեմ ուզում քո այդ արարքի համար քեզ կոչում ազրկեն կամ էլ ուղարկեն ու բախտ։ Չնայած որոշողը դու ես։